44-օրյա պատերազմից հետո նախորդին առաջին անգամ հայ-ադրբեջանական սահմանին լարվածությունը թեժացավ այնքան, որ նոր պատերազմի վտանգ առաջացավ։ Պաշտպանական գերատեսչությունն ակնարկեց, որ մոսկովյան բանակցություններ են ընթանում, ու Ադրբեջանը փորձում է իր դիրքերն ամրապնդել դրանց ընթառաջ։ Ինչ պայմանով դադարեցվեց ռազմական գործողությունն ու ինչ բանակցություններ են ընթանում, կառավարությունից ոչ մի պարզաբանում չկա։ Փոխարենն այսօր կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով սահմանային լարվածությանը, մի քանի ուշագրավ հայտարարություններ արեց։ Մենք արտահայտել ենք նաև ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատից դուրս գտնվող հարցերի վերաբերյալ երկխոսության մեջ լինելու մեր պատրաստակամությունը։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը, վերցանելով Փաշինյանի ուղերձները, հարցադրում է անում, թե այդ երբ է միջազգային հանրությունը և մասնավորապես Մինսկի խումբը ճնշում գործադրել Ալիևի վրա։ Վերջին անգամ երբ հայտարարություն արել Մինսկի խումբը, գիտեք, մայիսի վերջ։ Մի հատ ցույց տվեք այդ ինձ, ով է միջազգային հանրությունը ճնշել Ադրբեջանի, կարեք ինձ ցույց տաք։ ԱՄՆ-ը պետք է ասում է երկու կողմել կոչ երկու կողմերին, հա Ռուսաստանը ասում է կոչ երկու կողմերին, Մինսկի խումբը ընդհանրապես այս վերջին սրացումների առիթով որևէ արձագանք չի արել։ Այդով է միջազգայինով ճնշել Ադրբեջանը, դու ես խափում։ Փաշինյանն ուղիղ տեքստով փորձեց Ռուսաստանին այլ ուղերձներ էլ տեղ հասցնել, նախ փաստելով, որ Ադրբեջանը մինչև օրս չի ստորագրել Արցախում խաղապահների մանդատը։ Հատուկ ուշադրության է արժանի այն փաստը, որ վերջին շրջանում գրեթե բոլոր դատապարտվածները գերեվարվել են նոյեմբերի 9-ից հետո խաղապահների պատասխանատվության գոտիներում։ Աշոտյանի խոսքը սա պարզունակ քնարք է, որով փորձում է իբր Ադրբեջանի և Ռուսաստանի միջև սեպ խրել, որը չի ստացվելու։ Ապուշություն է ծախսել դիվանագիտական տեղեկատվական ռեսուրս, չունենալով փաստական լուրջ, այսպես ասած, արգումենտներ, փչացնելու համար Ադրբեջանի և Ռուսաստանի հարաբերությունները։ Տարածաշրջանային կոմունիկացիաները բացելու և Ալիևի ուզած Զանգեզուրի միջանցքը չբացելու Փաշինյանի հայտարարությունները, ըստ Աշոտյանի, հասարակությանը հերթական անգամ մոլորեցնելու նպատակ ունեն։ Նա խոսում էր այն մասին, որ կոմունիկացիաների ապաշրջափակումը մեր կենսական շահն է, կատարյալ սուտ։ Մեզ ինչին է պետք դեպի Իրան ճանապարհը Ադրբեջանով, կարող եք ինձ բացատրել։ Մեզ ինչին է պետք դեպի Ռուսաստան ճանապարհը քարտեզի վրա, որ նայում եք, հա այն գծով, որը մոտ 700 կիլոմետր է ենթադրում, առնվազն 700 կիլոմետր, ինչին է պետք Ադրբեջանին այդ կոմունիկացիան Իրան գնալու համար, երբ որ իրենց ամբողջ սահմանը Իրանի հետ կա, կոմունիկացիան նաև թույլ կտա Ադրբեջանին շփվել Վրաստանի հետ։ Նայեք քարտեզի վրա, Ադրբեջանը Վրաստանի հետ զավեշտ է, չէ՞, մտածել, որ Ադրբեջանը այսենց է գնալու Վրաստանը, ոչ թե սենց։ Փաշինյանի հաջորդ թիրախը հապկն է, որի առնչությամբ նա տողատակերով փորձում է հյուսիսին ինչ-որ բան հասկացնել, հայտարարելով, թե Ադրբեջանի գործողությունները հապկին հստակ վարկաբեկելու և քայքայելու միտում ունեն։ Այսօր խոսել հապկի մասին այդ տոնայնությամբ առնվազն նորից զավեշտալի է, ինչը նշանակում մենք պատասխանատու ենք և չենք ուզում ներքաշել մեր գործընկերներին պատերազմական գործում։ Դու այդքան հեղինակություն չունես, որ եթե Ադրբեջանն ասում է հայերն են կրակում, Հայաստանն ասում ադրբեջանցիներն են կրակում, ու ամբողջ աշխարհը գիտի, որ այս անգամ հայերը ճիշտ են, միշտ կրակելու հարցում մենք ճիշտ ենք, մենք չենք կրակում առաջինը, իսկ Ադրբեջանը սխալ, դու մի հատ էլ դեկորատիվ ինչ-որ քայլ ես առաջարկում։ Սրան զուգահեռ իշխանությունը խոսում է ՄԱԿ-ի անվտանգություն խորհուրդ դիմելու հավանականության մասին։ Միջդեռ ՀՀԿ փոխնախագահը վստահեցնում է, որ այս իշխանության օրոք դիվանագիտական ոչ մի գործիք չի աշխատելու։ Հետո էլ պարզաբանում, թե այդ կառույցից ինչու հույս չպետք է ունենալ։ Հիմա որ դիմի ՄԱԿ միջազգային, հա, ացիաներ ՄԱԿ, անվտանգության խորհուրդ եք ասում։ Նայենք, անվտանգության խորհրդի անդամների, մշտական անդամներից նա չունի քաղաքական աջակցություն։ Չունի, հա, Ռուսաստանն այնտեղ, Ֆրանսիան, ԱՄՆ-ն, Ֆրանսիան անում է հաճո, այսպես ասած, հայտարարություններ, ԱՄՆ-ն երկու կողմին է կոչանում, Ռուսաստանը երկու կողմին է կոչանում։ Այնտեղ ով մնաց, Մեծ Բրիտանիան է մեր շահերը պաշտպանելու, խնդալու է, չէ՞, Չինաստանը ընդհանրապես չի խոսում, այդ 5 մշտականներն են, այն 10 չմշտականների մեջ էլ ադրբեջանական լոբիստները աշխատել են հազարապատիկ ավելի ուժեղ, քան հայկական լոբիստները։ Փաշինյանը նաև խոսեց հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով ռուս սահմանապահների հենակետի տեղակայման մասին։ Ինչ նպատակ է հետապնդում այս առաջարկը։ Աշոտյանը սահմանում է իշխանության քաղաքականության բանաձևը։ Իր իշխանության բանաձևը շատ պարզ է՝ տալ ադրբեջանցիներին ինչ որ հնարավոր է տալ, մնացած հատվածը մտցնել ռուսական պրոտեկցիայի տակ,
ու վերարտադրվել քաղաքական առումով։ Նա միջև ընտրություն ասում էր, շատ հայանպաստ փաստաթուղթա, ես անպայման ստորագրելու եմ։ Բա եթե հայանպաստ է, բա ի՞նչ է ստորագրում։ Նա 3 անգամ այսօր մանդատ բառն օգտագործել, ինձ ժողովուրդը տվեց մանդատ, ժողովուրդը տվեց մանդատ, ժողովուրդը։ Հա, ինքը այդ մանդատի գերին է, մենք ամբողջ ժողովուրդն է դարձրել գերին, ինքն էլ այդ մանդատի գերին է, որովհետև բոլոր դրսի խաղացողները իրան հենց դա էլ ասում են, չասես, որ դու չես մարսիսա, որովհետև քեզ այսքանից հետո քո ժողովրդի ես իմ ինչ-որ կեղծել են իհարկե, բայց ամենայն դեպս դրսի աչքով դու ընտրված ես։ Վերլուծաբաններն այս օրերին խոսում են մեր տարածաշրջանում աշխարհաքաղաքական լուրջ տեղաշարժերի և գերտերությունների ազդեցության գոտիների ճշգրտման մասին։ Մեծ խաղ, որում Հայաստանը դերակատարում գրեթե չունի, նաև իրեն վերաբերող հարցերում։ Թերևս այս գործընթացների տրամաբանության մեջ են Ֆրանսիայի թափանցիկ առաջարկները, Կրեմլի անհամարժեք արձագանքը Հայաստանի սահմաններին տեղի ունեցող իրադարձություններին և Փաշինյանի առաջարկներին, ինչպես նաև Մոսկվային ուղված ակնարկները, թե Հայաստանը կարող է Ռուսաստանին այլընտրանք գտնել արևմուտքում։